Երեկ այստեղ իշխանական պատգամավորներից մեկը համեմատել էր ֆաշիստական Գերմանիայի համաշխարհային պատերազմից հետո և Ճապոնիայի գերիներին Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության Բաքվում պահվող և մեր մյուս գերիների հետ։ Այդպիսի համեմատություն, այդպիսի գնահատական մեկ էլ արել է Ալիևը, մեղադրելով Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությանը ֆաշիզմի մեջ։ Ես վստահ եմ, որ դահլիճի ինձնից աջ, շատ աջ նստածների բացարձակ մեծամասնությունը գիտի, որ արցախցիները, Արցախի ղեկավարները պայքարել են իրենց հողում, հազարամյա իրենց հայրենիքում, պայքարել են իրենց ազատության, իրենց ինքնորոշման համար և պայքարել են, կռվել են այն ժամանակ, երբ Ադրբեջանը ագրեսիայի է դիմել Արցախի հանդեպ։ Չեք կարծում, որ մեր պայմանական գործընկերները, երբ որ շատ են ոգևորվում իրենց արդարացնելու կամ իրենց ճշմարտությունը հրամցնելու ժամանակ, հաճախ անցնում են մարդկայնության, քաղաքակրթության, անմեղսունակության բոլոր սահմանները։ Համեմատել ֆաշիզմի շարքերում կռվածներին և իրենց երկիրը, երկրի ազատության համար կռվածներին ուղղակի ամենավերջին անմեղսունակությունն է կամ շատ ավելի վատ բառ։